Բնականաբար, քանի դեռ ստորագրված չի խաղաղության պայմանագիր, անվտանգային խնդիր միշտ տեսնում է մեր կառավարությունը, եւ դա նորմալ է, քանի դեռ ամբողջ խնդիրների սպեկտրը լուծված չի, մենք չենք կարող ասել, որ այո, չեն կարող լինել որոշակի, չգիտեմ, էսկալացիաներ, բայց կրակոցներին ես չեմ նայի որպես պատերազմի վտանգ։ Այս ընթացքում էլ ասեցին մինչև ապրիլ ա լինելու պատերազմ, էլ դրանից հետո մինչև մայիս ա լինելու պատերազմ։ Հիմա արդեն տեղափոխել են աշնանն ա լինելու պատերազմ։ Ժորժ ջան, հանգստացեք, չի լինելու պատերազմ։ Ռուսական կողմից էլ եղավ արձագանք, որ ամեն դեպքում Սյունիքում լարվածությունը շարունակում է մնալ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, եւ այս իմաստով հարցը դեռ լուծված չէ, թեեւ այնտեղից նաեւ պարբերաբար խոսում են խաղաղության հնարավորության մասին, բայց ինչ միտում ունեն նաեւ նման հայտարարությունները։ Հնարավոր է ուղղակի զուտ ինչ որ միջնորդության դեր ստանձնելու հերթական փորձն է կամ իրենց գոյության մասին հիշեցնելու համար է այս ամենը։